Գլուխը արդուկոցին սկսվեց, մեկը թմբուկ է խփում, մեկը կպցնում, իսկ մյուսը փոկում է ինձանից իմ ազատ ու անկախ տարածքները։ Գլխավոր ծառաս նարնջագույն փղեկի կոստյումը հակած թմբուկներ խփելով քարոզում է, որպեսզի գնամ ու ընտրեմ փոփոխությունը։ Թե փոփոխություն էիք ուզում, գոնե ձեր ցուցակները թարմացնեիք։ Բավականին դրամաբանական ցուցակ է։ Ձեր անփոփոխ արդուկը 9 տարի միացված թողնելուց հերիք չի տունը սահերդեվել։ Հեսա գլուխս է սկսելու այրվի։ Ես իհարկե չեմ մոռանում, որ իմ նախկին ծառաները, ովքեր նույնպես լավ էին երգում ու պարում, ոնց աղետ բերեցին իմ տնտեսության գլխին։ Նոր արդարված մորթիով առուսների արքան իր արդուկն առել, ընկել էր սարերն ու ձորերը։ Ասում էր, թե ես միամիտ եմ։ Հա, միամիտ եմ, գիտես, որ 10 դրամի համար պատիվը սկսել եմ ոտքերի տակ։ Շատ միամիտ եմ։ Իմ խորթու բորդ գլուխն արդուկելը ձեզ համար բավական դյուրին գործ է դարձել։ Ուրա, են միամիտ մարդ, ուր արիտենա միամիտ մարդ։ Գերագույնս հայտնի աշտարակի երկիր էր գնացել։ Տեղական արդուկով արդուկում էր աշտարակցների գլուխը, փորձում էր համոզել, որ ինձ մոտ բավական ապահով է ներդրումներ կատարելու համար։ Չնայած գերագույնիս խոստումների, այս շաբաթ արևմտյան երկրամասի գերագույն դատարանը պնդեց, որ ինձ մոտ մարդկանց սեփականությունը ամենևին էլ պաշտպանված չէ, ու մի օր հնարավոր է հենց գերագույնիս բարձր հովանու ներքո խլեն ձեր ունեցվածքը։